Սեպտեմբերի 22-ին քաղաք Ադիգենիում կայացավ ֆուտբոլի խաղ, որտեղ մասնակցում էին ֆուտբոլի վետերանները։ Չնայած այն բանի, որ Նինոց Մինդայի թիմը գրանցեց 3-0 պարտություն, բայց այնուամենայնիվ մասնակիցները գոհ էին խաղերից։ Մանրամասները ներկայացրեց Պավլե Մասկալսկին։ Նինոց Մինդայի մշակույթի և սպորտի ծառայությունը 3 քաղաք Ադիգենիում անցկացրեց ընկերական հանդիպում Ադիգենիի ֆուտբոլի վետերանների հետ։ Շատ ուժեղ խաղացին ադիգենցիները։ Խաղերի արդյունքում հաղթեց ընկերությունը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, քաղաքապետարանին, թող նման խաղերը լինեն հաճախակի։